Ամենակարևոր հարցը իմ համար, որպես քաղաքական համակարգի մարդ, հետևյալն է. Ոչ թե Ղարաբաղի հարցը, ոչ թե հայկական պետության գոյության հարցը, այլ հայկականությունը. Ինչ ենք պատկերացնում, երբ որ մենք ասում ենք հայկականություն. Որովհետև ամենագլոբալ խնդիրն է վերջի 100 տարվա, որտեղ հայկականության հիմնական դրսևորումը և հայկական քաղաքական համակարգերում և սփյուռքում չգիտես ինչու դարձել է թուրք ատյացությունը, ադրբեջանա ատյացությունը. Իմ խորը պատկերացումներով, խորը համուզմունքով, դա որևէ կապ չունի հայկականության հետ. Հայկականությունը դա լրիվ այլ կոմպլեքսը. Դա Հայաստանը ներդումային գրավիչ երկրի դարձնելու ծրագիրը, դա հարևան երկրների հետ կայուն ու սպառնալիքների չեզոքացման ուղղված հարաբերությունների կառուցումը, մեր երկիրը բնապահպանական ռիսկերից ապահովելու նպատակներ, իսկ այդ ռիսկերի առկայության դեպքում չեզոքացնել ու պատճառների վերացման գործողությունները, արդյունավետ մասնագիտական ուսուցման ապահովումը, գիտական բաղադրիչի խթանումը, արդյունքների առարկայնացումը, նոր տեխնոլոգիական մոդելների ու ներդրումների խթանումը, հարևանների հետ կայուն խաղաղության ապահովումը, հայաստանյան գործարարների ոգևորումը, աջակցություն նոր արտադրությունների ստեղծմանը, ինժեներական կոնստրուկտորական սեգմենտի խթանումը, հարթերքում մասնագիտական պատրաստվածությունը, մշակութային արժեքների ստեղծումը, նոր գիտելիքի ու փորձի ձեռքբերումը, հնարավոր ինտեգրացիոն սխեմաների մշակում. Եվ հայկականության մեջ պետք է լինի ատելության էլեմենտ, բայց այդ ատելությունը չպետք է ուղղացվի որևէ ազգի, այդ ատելությունը պետք է ուղղված լինի տգիտությանը ու ծուլությանը, այդ ատելությունը պետք է ուղղված լինի գոռոզությանը, լկտիությանը, բնակալեզությանը, մեծամտությանը, ստորակարճությանը ու ստրկամտությանը. Մենք պետք է արժևորենք արժանապատվությունը, արդյունավետ աշխատանքը, հասարակական սոցիալական կյանքում համաձայնության համագործակցության առաջնային դերը, հանրային կյանքում հստակ արժեհամակարգի առկայությունը ու արհեստական ներմուծված մուտացիաների ու շեղումների վերացումը, ցախողված ազգի սինդրոմի շրջանակից դուրս գալու վճռական ջանքերի գործադրումը. Իսկ թուրք ատելը չպետք է լինի, դա հայկականության դրսևորում է։